Ռուս-հայկական համալսարանի եւ ԿԳՄՍ նախարարության աջակցությամբ Հայ-ռուսական համալսարանի մարզահամալիրի բազայի հիման վրա անց է կացվում Երևան քաղաքի ֆուտբոլի ավագ դպրոցների առաջնություն։ Ֆիզիկական կուլտուրայի եւ առողջ ապրելակերպի շրջանակներում մեր համալսարանը նախաձեռնեց այս միջոցառումը եւ բավականին մեծ ուրեմն աժոտաժով, այսպես ասած, սկսել ենք մեր ուրեմն մրցումները։ Խաղերը տևելու է հոկտեմբերի 22-ից մինչև 30-ը։ Բավականին հետաքրքիր մրցաշարեր է գնում։ Ուզում եմ նշել, որ նաև դպրոցներ կան, որ խաղում են բավականին պրոֆեսիոնալ ֆուտբոլ։ Դա շատ ուրախալի է։ Ինչքան սպորտային լինեն, ինչքան մարզված լինեն, մենք այդքան հետաքրքիր է անցնում ընդհանրապես ֆիզիկական կուլտուրա եւ առողջ ապրելակերպի մեր ուրեմն դասընթացները։ Հոկտեմբերի 27-ից հետո մենք կտեսնենք կիսաեզրափակիչ եւ եզրափակիչ խաղերը։ Կարծում եմ, որ մենք կունենանք շատ հետաքրքիր մրցապայքարներ եւ ցանկանում եմ թող հաղթի ուժեղագույնը։